Ուրեմն ես երբ ափսեներ եմ լվանում, հեռախոսով խոսում եմ այդ ժամանակ իմ ընկերուհու հետ, ոնց հենց այնպես չեմ խոսում, էլի կարևոր հարցերի շուրջ որ չեմ հասցնում պատասխանեմ, զանգերի, բայց էս էլ ասենք ոնց պատասխանես, ոնց հասցնես, մի հատ նայեք, մի հատ նայեք, տեսեք ինչ են անում։ Երեխեք, մի քիչ կամացեք վիդեոս նկարեմ։ Հա, ամանները լվանալիս խոսում եմ, դրա համար որոշել եմ հիմա արդեն մի քիչ էլ ձեր հետ խոսամ, գաղտնիքների շարքից, ուրեմն իմացեք, հենց ամանները լվանում եմ, գաղտնիքների շարքից եմ խոսալու։ Հա, ուզում եմ ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, այ օրինակ կուզեք իմանաք այս ամանի հեղուկը, ես ոնց եմ գնել 10 դրամով ընդամենը։ Իրականում իրա գինը 1000, 1200 դրամի կարգի է կարծեմ, դե իզուր չի որ այդ գինն ունի, ինքը 0 պլյուս է, կարելի է նորածնի շիշը լվանալ, մանկական ափսեները լվանալ, չի պարունակում ոչ մի, ոնց ասեմ, քիմիական, քիմիա չունի իրա մեջ, շատ քիչ, եթե կա էլ շատ քիչ է, լրիվ բնական բաղադրիչների վրա է սարքած։ Հա, այդ գինը, թե ինչի է, այդ գինը, որակյալ գինը, բայց ես ընդամենը ձեռք եմ բերել այս ամանի հեղուկը, դեպ այն կորեական շարքից է, ընդամենը 10 դրամով։ Բայց դե ոնց եմ ձեռք բերել։ Այդ չենք մոռանում, որ պետք է պլյուսիկ դնեք, պլյուսիկ, որ ես ձեզ ասեմ։ Ու եթե կուզենաք, դուք էլ այդ հնարավորությունը կստանաք։